160 TV-ի եթերում ռիվյուն է, բարև ձեզ։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք փաստաբան ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի փաստաբանական թիմի անդամ Լուսինե Սահակյանին։ Բարև ձեզ, Տիկին Սահակյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Տիկին Սահակյան, այսօր դուք եւ փաստաբան Արամաս Կիվիրյանը համատեղ հայտարարությամբ հանդես եկաք, նշելով, որ երեկվա հրապարակումից հետո, երբ հայտնի դարձավ, որ հանդիսանում եք ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի ներկայացուցիչները armtimes.com կայքում հունվարի 12-ին հրապարակված հոդվածի գործով, կարճ ժամանակ անց փաստաբան Արամաս Կիվիրյանի էլեկտրոնային փոստը կոտրելուն ուղված միջոցառումներ սկսվեցին։ Գուցե պատճառն էլ ինչու եք կապում եւ ինչու եք պայմանավորվում այդ տեղեկատվության հանրայնացման հետ։ Որտեվ նախև առաջ համընկավ, եւ եթե նկատի ունենանք նաեւ այն հանգամանքը, որ Արամաս Կիվիրյանը զբաղվում է քաղաքացիական գործերով եւ որևէ այնպիսի ընչալ գործերով չի զբաղվել, որի կապակցությամբ հնարավոր էր, որ նման միջամտություն լիներ, ակնհայտ էր, որ այս միջամտությունը կապված էր հենց Վանեցյանի պաշտպանության հետ, եւ դա անմիջապես հաջորդեց դրան, ընդամենը մի քանի ժամվա ընթացքում այդ փորձը արվեց, եւ ըստ էության փորձել չի, որովհետեւ այսօր արդեն Արամաս Կիվիրյանը չի էլ կարողանում օգտվել իր փոստից, եւ ստիփաց է եղել նաեւ Facebook-յան էջը փակել։ Բայց այս օրին տարբեր այսպես էլեկտրոնային փոստի հասցնել են փորձել կոտրել, օրինակ նույն Նայրա Զորաբյանի դեպքը։ Եվ ոչ միայն, փաստորեն նաեւ տարածվեց տեղեկատվություն, որ լրատվամ տարբեր լրատվամիջոցների ներկայացուցիչները, այո, լրագրողների Facebook-յան էջերը, եւ այլն, եւ սա ես համարում եմ շատ հայտարարություն եմ համարում երկրի համար, եւ սակայն եթե խոսքը վերաբերվում է հատկապես փաստաբանին, այս հայտարարությունը կրկնակի է նկատի ունենալով այն հանգամանքը, որ այստեղ միջամտությունը ոչ միայն անձնական կյանքին եւ այլն, որը պաշտպանվում է նաեւ կոնվենցիայի 3-րդ հոդվածով, այլ նաեւ որ գլխավոր խնդիրն է, որ միջամտությունը եղել փաստաբանի Facebook-յան, փաստաբանի post-ն են փորձել, այսինքն կոտրել են, փորձել չի դա։ Բացի դրանից, մեր հրապարակումից հետո փաստորեն նաև գրառում կատարեց Հայկ Ալումյանը, որը ևս նշեց, որ հունվարի 4-ին, եթե ես չեմ սխալվում, նաև իր post-ն են կոտրել, եւ այսօր նա չի կարողանում օգտվել իր post-ից, որովհետեւ եւ նաև նշեց, որ բնականաբար փաստաբան է եւ տարբեր գրագրություններ կա իր վստահորդների հետ, որից այժմ նա չի կարողանում օգտվել։ Մի բան է, երբ որ դու չես կարողանում օգտվել, եւ նաեւ մեկ այլն է, որ փաստորեն փաստաբանական գաղտնիքն է խախտվում այստեղ, որովհետեւ անձանց համար փաստորեն հասու է եղել փաստաբան վստահորդ այդ գրագրությունը, որը բնականաբար օրենքով է պաշտպանվում եւ դա փաստաբանական գաղտնիք է։ Եվ այստեղ իհարկե ինձ համար անհասկանալի է, թե անձին, ովքեր այդ միջամտությունն իրականացնում են, ինչ դատողության տեր են ու ինչ են մտածում, երբ որ իրենք միջամտում են փաստաբանական գործունեությանը, եւ միթե իրենք չեն գիտակցում, որ կարող են լինել նաեւ օրեր, երբ որ ինչ որ ժամանակ գա, երբ որ իրենք էլ այդ փաստաբանի կարիքն ունենալու են, եւ եթե այդ արկղը բացվում է Պանդորայի, այդ բացվում է բոլորի համար, ու ըստ էության մենք պետք է հասկանանք, հա, որ սա, եթե իշխանություններն դա էլի հայտարարություն է, եթե իշխանությունները չեն կարողանում իրենց վերահսկողության տակ պահել այս ամենը, որպեսզի չլինի նման միջամտություններ, էլի իշխանությունների մեղքն է, այսինքն սա շատ լուրջ խնդիր է։ Դուք ժամանակին պաշտպանել եք Նիկոլ Փաշինյանի շահերը, այդ երբ նա անդիմադիր էր, արդյոք նա ունակ է նման բաներ անել, կամ կսպասեք, որ նման նրա իշխանության տարիներին նման միջադեպեր իրականատես կլինեք։ Բնականաբար չեմ ցանկանա այդ հարցին պատասխանել, թե նա արդյոք ունակ էր դա անելու, թե ոչ, բայց ես իհարկե երբևէ չէի կարող պատկերացնել, որ Նիկոլ Փաշինյանի պաշտոնաբարման օրոք կարող է այսպիսի իրավիճակ լինել երկրում, որովհետև ապօրինություններ եղել են նաև իր նկատմամբ, բնականաբար հետապնդումներ եւ այլն, եւ ինքը այդ ամեն ինչը անցնելուց հետո ինքը պետք է գիտակցեր, թե ինչքան կարեւոր է մարդու իրավունքների պաշտպանությունը, եւ այսօր սակայն նրա իշխանության օրոք փաստորեն համատարած է մարդու իրավունքները ոտնահարվում, եւ ես 23 տարվային փաստաբանական փորձի ընթացքում ես այսպիսի իրավիճակ չեմ տեսել, անկեղծ շատ ավելի վատ է, քան բոլոր իշխանությունների օրոք։
Ձեր համատեղ հայտարարության մեջ նաև ասվում է, որ նման պայմաններում կարող ենք համարել, որ Հայաստանում այսօր առհասարակ վտանգված է փաստաբանական գործունեությունը, բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանում հիմա ժողովրդավարության մակարդակն ավելի բարձր է, քան երբևէ, այսինքն իր պաշտոնավարության ժամանակ Հայաստանը ժողովրդավարության առումով ավելի բարձր է, քան երբևէ եղել, այսինքն հակասություն կա ձեր ասացի եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարության միջեւ։ Գիտեք, մի բան է, երբ որ դրա մասին ուղակի ասում ես, մի բան է, երբ որ փաստերով ես խոսում։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը որպես երկրի վարչապետ կարող է փաստարկված խոսել եւ հիմնավորել, որ այժմ մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում եւ անձանց իրավունքները չեն խախտվում։ Բնականաբար ոչ, որովհետեւ մենք կարող ենք բազմաթիվ փաստեր վերել, որ երբեւե այսպիսի իրավիճակ չի եղել, քան կա հիմա, եւ այսպիսի աննախադեպ իրավունքների խախտումներ չեն եղել։ Նախկին իշխանությունների ժամանակ չեն եղել ընդհանրապես։ Իհարկե եղել են խախտումներ շատ, որի մասին մենք անթադ բարձրաձայնել ենք, բոլոր իշխանությունների օրոք ենք մենք բարձրաձայնել եւ ասել ենք այդ խախտումների մասին, բայց այն ինչ որ կատարվում է հիմա, նախկին իշխանությունների օրոք դրանք կարող էին լինել, նախ այսպիսի ծավալ չէր, երկրորդը չկար այսպիսի ատելություն, ինչ որ կա հիմա, այսինքն հասարակությունը պայքարում էր իր իրավունքների համար, այսօր մենք տեսնում ենք, որ հասարակության մի ստվար զանգված ուրախանում է այդ խախտումների համար։ Այսինքն կար հասարակության աջակցությունը այն ժամանակ, երբ որ անձի իրավունք խախտումներ էր տեղի ունենում, հասարակությունը դրա մասին խոսում էր, բացառայում էր եւ այլն։ Այսօր մենք տեսնում ենք ճիշտ հակառակը։ Դե ասում են այն ժամանակ չէին պատժվում։ Հիմա պատժվում են։ Չէ, այդպես չի, որ այն ժամանակ չէին պատժվում, հիմա պատժվում են։ Բնականաբար եղել է նաև այդ անպատժելիության մտնոլորտը եւ այլն։ Բայց նախև առաջ, երբ որ անձին պատժում են, պետք է օրենքով սահմանված կարգով պատժեն եւ պետք է վերջին հաշվով բերեն փաստեր, որոնցով կհասկանան, որ այո, այդ մարդը այդ գործողություններն անում է, իր արածի համար պատժում է։ Այդ դեպքում ով կարող է խոսել իրավունքների խախտումներից։ Բնականաբար ոչ։ Բայց մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք համատարած խախտումներ։ Մենք տեսնում ենք ճնշումներ, այնэл բացահայտ ճնշումներ դատական համակարգի նկատմամբ։ Նախկին իշխանությունների օրոքել են եղել այդ ճնշումները, բայց եղել են այդպես համատարած բնույթ չեն կրել, որովհետև եղել են դատավորներ, որոնք եղել են անկախ եւ նրանց ոչ ոք ոչինչ չի ասել, այսինքն եւ նաեւ իշխանություններն ա ձեռնատու եղել, որ իրենք ասեն, տեսեք, մենք ունենք անկախ դատավորներ եւ այլն։ Այս իշխանությունների օրոք իրենք ուզում են բոլորին ծնկի բերել, բոլոր դատավորներին ծնկի բերել։ Բնականաբար ես մենք միշտ ենք ասել, որ դատական համակարգը այդ այնպեսին չէ, որը պետք է լինի նորմալ իրավական պետությունում, սակայն հիմա նրանք համատարած ուզում են բոլորին ծնկի բերել, նույնիսկ այն մի քանիսը, որը կան նորմալ դատավորներ, նրանք էլ չկարողանան գործել։ Ավելին հիմա մենք տեսանք, որ համանդրական դատարանի նկատմամբ աննախադեպ ինչ ճնշումներ են իրականացվում, բանը հասավ նրա, որ արդեն քրեական հետապնդումներ են հարցում դատավորների նկատմամբ։ Մենք տեսանք Դավիթ Գրիգորյանի նկատմամբ քրեական հետապնդում է հիմա արդեն համանդրական դատարանի դատավոր նախագահի նկատմամբ, մենք տեսանք այս աննախադեպ քրեական հետապնդումները, այսինքն եւ այս ամեն ինչը ասվում է, նրանք բառացի ասում են, որ իրանք պետք է ճնշեն եւ շարունակում են ճնշել, իրանք ասում են, որ դատավորները պետք է հեռանան եւ իրենք ոչինչի առաջ կանգ չեն առնում, որպեսզի իրենք իրենց նպատակին հասնեն, բայց արդյոք այդ նպատակը նորմալ իրավական ժողովրդավարական երկրի համար թույլատրելի է։ Բնականաբար ոչ։ Ոչոք չի կարող որոշի, որ պետք է համանդրական դատային դատավորները հեռանան ամբողջ կազմով եւ նրանք պետք է հեռանան։ Սա անթույլատրելի է։ Ի դեպ, այսօր Հրայր Թոմասյանի տանը կատարված խոզարկության համար համանդրական դատարանի դատավորների համաձայնությունը պետք էր թե ոչ։ Ինչպես է այդ ընթացակարգը։ Իհարկե իրավաբանները վիճում են պետք է թե պետք չէ, ես այն կարծիքին եմ, որ բնականաբար պետք է, որովհետեւ եթե մենք նախքան խմբագրությունն ենք նայում, ներկա խմբագրությունն ենք նայում եւ մի քիչ իրավաբանությունից ենք խոսում, բնականաբար պետք է լիներ այդ համաձայնությունը, բայց այստեղ խնդիրը նաև այլ է, եթե նույնիսկ այն իրավաբանների թվին դասվենք, որոնք գտնում են, որ ներկա խմբագրությամբ պետք է գործեն եւ իբրև թե այդ համաձայնությունը պետք չէ եւ այլը։ Հիմա տվյալ պարագայում հարց է ծագում, չէ՞, այսինքն ինչու եք եկել խոզարկություն անելու։ Ամիսներ շարունակ անդադար Հրայր Թովմասյանին վախեցնում են, որ եթե չհեռանաս, ապա վատ է լինելու։ Այդ ամեն ինչը դրսևորում է բոլշակի գործողություններ, սկզբում ընտանիքի անդամներին են կանչում, հետո հայտարարություններ եւ այլն քրեական հետապնդում։
Եվ հրաթով մասյանը բնականաբար գիտակցում է ինչ գործի մասին է խոսքը, հիմա եթե մենք նայելու լինենք, թե ինչ մեղադրանք է առաջադրված հրաթով մասյանին, ինձ համար որպես փաստաբան անհասկանալի է, թե ինչ էին եկել փնտրելու այդ քրեական գործի շրջանակներում։ Ինչ կար փնտրելու։ Փաստաթուղթ ինչ որ ասեցի։ Այդ փաստաթղթերը, որոնք կան հա բոլոր պետական մարմիններում, այսինքն ինչ որ կադաստրի, սեփականության վկայական, ինչքան հասկացա ասեցի եւ այլն, չէ, դրանք բոլորը կան կադաստրում, այսինքն ինչ էին եկել փնտրելու։ Այսինքն նպատակը նա չէր, որ պետքա փնտրեն։ Եթե նույնիսկ նրանք փնտրելու ինչ որ բան ունեին, այդ փնտրելը պետք է անեն շատ ավելի վաղուց պետք է արածեն։ Այսքան ժամանակ հետո եկել են, որ ինչ գտնեն, եթե իրանց իրական նպատակը ինչ որ մի բան գտնելն է։ Իրանք էլ են հասկանում, որ իրանք ոչինչ չունեն գտնելու, եւ իրանց ընդհանրն է նպատակն է այս հերթական քայլելով անդադ աշկանդել եւ վերջին հաշվով կոտրել Հրայր Թովմասյանը, որպեսզի նա հեռանա եւ վերջ։ Ի դեպ այսօր Հրայր Թովմասյանի պաշտպան Ամրան Մակինյանն է լրագրողներին ասած, որ քնչական խմբի ղեկավարը խոչընդոտում է իրենց իրավունքների ամբողջ ծավալով իրացման, ինչն ըստ պաշտպանի աննախադեպ պրակտիկա է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության մեջ։ ՀԿՑ-ն շտապեց հերքել պաշտպանի հայտարարությունը, այն որակելով ապատեղեկատվություն, դրան հաջորդեց Ամրան Մակինյանի պատասխան տեսանյութը Հրայր Թովմասյանի բնակարանից, որտեղ քննիչներից պահանջում են իրենց փոխանցել դատարանի որոշումը։ Իրավական ինչ հետևանքներ կարող է ունենալ նախաքննական մարմնի նման գործունեությունը։ Նայ, ես ին պրակտիկայում իհարկե նման իրավիճակի չեմ հանդիպել, չեմ բախվել նման իրավիճակի, որ գան դատարանի թույլտվությամբ եւ թույլ չտան դատարանի այդ որոշմանը ծանոթանալու։ Այսինքն սա արտառոց իրավիճակ է, երբ որ ասում են, որ մենք կարդանք, դուք լսեք։ Այդպիսի բան ուղղակի չի լինում, էլի, այդպես չեն ծանոթանում փաստաթղթին, իսկ մենք ինչ իմանանք, որ դու կարդացիր հենց այն, ինչ որ գրած էր այդ փաստաթղթի մեջ, եւ ոչ թե դու ինչ որ մի բան, ասենք ինքդ քեզանից ասեցիր, այս փաստաթուղթը պետքա տրամադրեն։ Վերջին հաշվով այդ փաստաթուղթը բողոքարկվող փաստաթուղթ է, այսինքն կարող է նաեւ բողոք բերվի եւ այլն։ Առանց դրան ծանոթանալու, առանց դրա օրինակ ունենալու, մենք չենք ունեցել այսպիսի իրավիճակ, որ մենք այդ օրինակն էլ չունենանք։ Այդպես ուղղակի չի լինում։ Այսինքն բացի դրանից էլ վերջին հաշվով դատարանի տարբեր որոշումներ կան, որովհետեւ քննիչները որոշ ուրիշ փաստաթղթերի հետ կապված, երբ որ ասում են, որ ծանոթացեք, բայց իրավունք չունեք նկարելու եւ այլն, կան արդեն իսկ որոշումներ, որտեղ հստակ ասում է, որ ծանոթանալու ձևը որոշում է ինքը փաստաբանը, ինքը կարող է ծանոթանալ նաեւ նկարանելու միջոցով, դա պատճենանելու եւ այլն։ Այսինքն սա այնքան լուծված խնդիր է, վաղուց լուծված խնդիր է, որ ոչ թե միայն ծանոթանալը, այլ նաեւ պատճեն տրամադրելու կամ նկարանելու դա իրավունք չունեն արգելելու։ Իրանք նույնիսկ չեն էլ տրամադրել, որ մարդիկ ծանոթանան այդ փաստաթղթին։ Իսկ հիմա սա ի՞նչ է, բացի այն, որ մենք կարող ենք ասել, որ այստեղ ուղղակի բեսպրիդյալ է։ Ծամրադրական դատարանի դատավորներին վաղաժամ կենսաթոշակի ուղարկելու մասին այդ օրենքը ըստ ձեզ ինչու հիմա դրվել շրջանառության մեջ, արդյոք այս ամբողջ համատեքստում է թե ոչ։ Բնականաբար իրանց նպատակն է, որպեսի այս, այսպես ասած, ինչպես արդեն ճիշտ ասում են, որ սա կաշառքի մի ձև է, էլի, որ ձեզ ճանապարհ ենք տալիս, որպեսի դուք կարողանաք հեռանալ այս նորմալ ձևով, այսպես ասած։ Եվ այստեղ շատ լուրջ խնդիր կա իհարկե, որովհետև անհասկանալի է, թե ինչու պետք է, ասենք, սովորական քաղաքացին հարկատուն վճարի համանդրական դատարանի դատավորին, որը չի աշխատում, բայց ինքը պետք է գնա վախ կենսաթոշակի եւ պետք է վճարվի դրա համար։ Այդ բոլորին այդ մենք ենք, չէ՞, վճարելու դրա համար։ Բայց մենք վճարելու ենք ու՞մ։ Այն դատավորն, որ չի ցանկացել դատավոր լինել, չի ցանկացել անկախ լինել, պայքարել իր դատավորի պաշտոնի համար, հա, պայքարել իր անկախության համար։ Մենք այդ, այսպես ասած, ստրուկ դատավորի համար ինչի պիտի վճարենք։ Մեկը ես չեմ պատրաստվում վճարել այդ դատավորին նրա համար, որ ինքը ուղղակի վախեցել ու հեռացել է։ Բայց ճիշտ ասած, համանդրական դատարանի դատավորները արդեն իրենց կարծիքը մաս-մաս ըստեյության ասել են, ու ես տեսնում եմ, որ այնտեղ կարծես թե չկան ծնկեի կող դատավորներ, եւ իրանք որոշել են ոչ միայն վերջ պայքարել, եւ են որ իրանք արդեն իսկ իրենց անկախությունը կամած ստերության քայլ առ քայլ ոնց որ փորձում են գրավել, այդ
ուղակի աննախադեպ իրավիճակ է եւ շատ ողջունելի, շատ ողջունելի, որովհետեւ այսինքն նրանց որևէ կերպ չեն կարող ճնշել։ Ես կարծում եմ ոչ, իսկ եթե ճնշվելու են, ճիշտ ասած նման դատավորները մեզ պետք չեն, թե ճնշվեն հեռանան։ Ինչոր արտամուսնական կապերի վերաբերյալ ինֆորմացիա հավաքելու մասին է խոսքը։ Սա իհարկե հայտարարություն է, բայց նաեւ իրենց ընտանիքները կարծում են, որ պետք է իրենց տեղում լինեն, իրենց ձիգ պահեն եւ եթե անգամ նման բան հայտարարվի, եւ այլն ցանկացած կապ իրենց վրա չպիտի ազդի, եթե նույնիսկ զուտ մարդկային իմաստով իրենց բնականաբար պետք է ազդեր եւ այլը, իրենք պետք է հասկանան, որ սա այն իրավիճակն է, որ իրենք պետք է իրենց ընտանիքի անդամներին ներեն ցանկացած գործողություն, որովհետեւ այստեղ իրենք ուղղակի պետք է իրենց կողքը կանգնեն ու կայուն լինեն։ Անդրադառնանք armtimes.com-ում հրապարակված հոդվածին, որի հերքումն եք պահանջում։ Հոդվածում Արթուր Վանեցյանին հասցեագրված մեղադրանքներն իրականության հետ որևէ ալերգ չունեն։ Բնականաբար չունեն, սակայն մենք չէ, որ դա պետք է հաստատենք, դա արդեն հաստատված փաստ է, որովհետև ինչպես մենք տեսանք Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անդամներից մեկը հրապարակեց, որ իբր թե պետական հեղաշրջման փորձ է եղել, նման հարցազրույց տվեց, և դրանից ամջապես հետո ազգային անվտանգության ծառայության համապատասխան պատասխանը հնչեց լրատվամիջոցինի պատասխան, որտեղ ուղղակի հենց ազգային անվտանգության ծառայությունը, որից ենկոմ ես էլ չեմ պատկերացնում, այդ որ մարմինը պետք է ասել, որ անվտանգության խորհրդի քարտուղարը, բայց հակառակն ասաց, կանդրադառնամ իհարկե դրան, ազգային անվտանգության ծառայությունը հայտարարեց դրա մասին, որ չի եղել նման բան ընդհանրապես, այսինքն դա հերքված և ավելին, յուրաքանչյուր տրամաբանող մարդ, որ կարդումել էր այս նյութը, իր համար արդեն ակնհայտ էր, որ սա իրականությանը չի համապատասխանում։ Բայց եթե այստեղ խոսք կա թե լրատվամիջոցը ինչպես պետք, պետք է շատ հստակ է։ Ցանկացած պարագայում լրատվամիջոցը պիտի դա հիմնավորի։ Հիմա իմ համար ճիշտ ասած շատ ծաղելի է, որովհետև ես չեմ էլ կարող պատկերացնել, թե ինչպես կարող է լրատվամիջոցը հիմնավորի, որ նման իրավիճակ եղել է, երբ որ նման իրավիճակ ընդհանրապես չի էլ եղել։ Ավելին ասեմ, հենց վարչապետի ընտանիքի անդամը ինքը արդեն իսկ հայտարարեց, որ ինքը ուղղակի տպավորված է եղել այդ լրատվամիջոցում տեղ գտած տեղեկություններից, դրա համար է ինքը նման դատողություն արել, այսինքն իրանք էլ հասկացան, որ այս մանիպուլյացիան հնարավոր չի շարունակել եւ այսպես չի կարելի հասարակության հետ խաղալ, իրանք պատասխանատու պետք է ալնեն իրանց հայտարարությունների համար, եւ վերջնաշխատ սա քրեական հանցագործություն է, եթե դու նման հայտարարություններ ես անում, նաեւ պետք է հասկանաս, որ դրան հետեւող գործողություններ կան եւ պատասխանատվություն կա դրա համար, և բնականաբար իրենք իսկ շտապեցին հերքել հենց իրենք իսկ իրենց ասածը, և սակայն անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը պնդում է, որ ոչ միայն փորձ, այլև փորձեր են եղել, ակնարկելով նախկին պաշտոնյաներին, ասելով, որ դրան հետևել են պաշտոնանկություններ։ Այս ակնարկ Արթուր Վանեցյանին ուղված չէ։ Անկեղծ ձեզ ասեմ, ես չգիտեմ ինքը ումի նկատի ունի, ինքը երևի պետք է ասի, թե ինքը ումի նկատի ունի, բայց ես ցավում եմ իր համար, որ ինքը նման պաշտոն զբաղեցնելով ինքը չի գիտակցում, որ այդ խոսքերի հետևում նաև պատասխանատվության խնդիր կա, այսինքն հիմա իրանք ինչ են ասում, եղել է պետական հեղաշրջման փորձեր, բայց այդ փորձերը պետությունը այնքան անզոր է, որ ինքը ոչինչ չի բացահայտել, ընդամենը պաշտոնանկություններով բավարարվել է, սա ծիծաղելի է, անկեղծ ասենք, և իրենք ցույց են տալիս, որ իրենք թույլ իշխանություն են, բայց ես ասեմ, որ իրական մտածող մարդու համար այստեղ ոչ թե թուլության մասին է խոսքը գնում, այլ մենք հասկանում ենք, որ իրանք ուղղակի մանիպուլյատիվ հայտարարություններ են անում, որպեսզի հասարակության մոտ ինչ-որ տպավորություն ստեղծեն ինչ-որ դավադրությունների մասին, իբր լուրջ դավադրություններ են նախապատրաստում իշխանությունների դեմ եւ այլն, եւ այսրանով է պայմանավորված այս հրապարակումները։ Պետք է ասեմ, որ շատ ցավում եմ, որ դա հենց այն կայքնա հրապարակել, որը մենք գիտենք, որ վարչապետի ընտանիքին է պատկանում, և հասարակությունը վստահում է այդ կայքին, համենայն դեպս հասարակությունը պետք է որ գիտակցի, չէ, որ այդ ինֆորմացիան, որը տրվում է, դրանք իրական են և ստուգված են, և հենց այսրանից օգտվելով էլ հեղինակը այդ նյութի, որը չնայած չի ստորագրել, բայց ըստ էության
հա բոլոր իրենց իմացողներին եւ նաեւ ընթերցողներին, ովքեր երկար ժամանակ հայկական ժամանակային ընթերցել են, իհարկե զրագիրը հասկանում են, թե ում զրագիրն է։ Կարծիքներ կան, որ Նիկոլ Փաշինյանն է գրել։ Թողնենք այդ կարծիքներն անձանց, բայց առավել եւս եթե խոսքը գնի մադրիա մասին եւ մարդիկ ոչ կարծում եմ, որ այդ կասկածները կարող են եւ ողջամտության սահմաններում լինել, որովհետեւ ձեռագիրը շատ հետաքրքիր է։ Համենայն դեպս ես ցավում եմ, որ այսպիսի իրավիճակում ենք մենք գտնվում, որ հնարավոր է հենց օգտվել այդ առիթից, որ հենց վարչապետի ընտանիքին է պատկանում այդ կայքը, եւ մարդիկ փորձում են հավատալ, չէ՞, որ հնարավոր չի, որ իշխանության ներկայացուցի, ասենք, լրատվամիջոցում ապատեղեկատվություն լինի, այն էլ այդպիսի ապատեղեկատվություն, եւ նրանք դրանով փորձում են հասարակության վրա ազդել։ Եվ ցավալին նաեւ որ իրենք չեն հասկանում, որ այդ կայքը պետք է հենց նպաստեր նրան, որպեսզի իրավական ժողովրդավարական պետություն ստեղծվի, եւ ոչ թե ճիշտ հակառակը, չպիտի ծառայացնեին իրենք այդ լրատվամիջոցը իրենք իրենց անձնական շահերին, որովհետեւ իրենք պետք է գիտակցեին, որ կա այս խնդիրը, որ հասարակությունը այլ կերպ է ընկալում։ Եվ ամենևին պատահական չի, որ հենց իրենց ընտանիքի անդամն էլ ասում է, որ ինքը տպավորվել է այդ նյութից։ Եթե նույնիսկ ինքն է տպավորվում այդ նյութից, ապա պատկերացրեք, թե հասարակությունը ինչ վիճակում է գտնվում։ Եվ այս ապատեղեկատվությունը, որ անթատ տարածվում է, այս ստահոտ լուրերը, որ անթատ տարածվում են, եւ սա արդեն մենք լսում ենք падգամավորի բերանից, հիմա արդեն պաշտոնյայի բերանից, որը դուք արդեն ասեցիք, հա, ես զարմանում եմ, որ նման պաշտոն զբաղեցնող անձիկ կարող են նման արտահայտություններ անել ընդհանրապես։ Երբ որ ազգային անվտանգության ծառայությունն ասում է, չկա այդպիսի բան, հա, ասում են նման տեղեկատվության չենք տիրապետում։ Այսինքն չենք աշխատում։ Շատ հստակ է, որ ինքը ասում է, որովհետև չկա։ Եվ էսի այն դեպքն է, երբ որ ազգային անվտանգության ծառայությունը ուղղակի վեր գտնվեց ամեն ինչից, եւ իշխանության որոշ ներկայացուների անձնական շահերով չղեկավարվեց, ինքը ղեկավարվեց հենց պետության շահերով, եւ ասեց այն ինչ որ կար իրականում, որովհետև եթե հակառակն է, ուրեմն պետք է լինեն պատասխանատու անձին, վերջին հաշվով պետական հեղաշրջումը դա անցագործություն է, չէ՞։ Եթե ասես, որ կա նման բան, կամ այդ պաշտոնյաները հայտարարում են նման բանի մասին, դու նաև անուններ հնչեցնեն, ոչ թե տողատակերով ինչ-որ բան փորձեն հասկացնել, իրանք էլ են հասկանում, որ դրա համար անուններ չեն հնչեցնում, որովհետև պատասխան են տալու դրա համար։ Տիկին Սահակյան, ազգային ժողովն ընդունեց քրեական ենթամշակույթ կրողների վերաբերյալ օրենքը, դու կարծես թե դեմ եք այդ օրենքի նախագծին, ինչու՞, դեմ չեք ուզում, որպեսզի քրեական ենթամշակույթ կրողները պատժվեն։ Բնականաբար դեմ եմ, դեմ եմ ինչու, որովհետև նախ եւ առաջ երբ որ օրենքը ընդունվում, այդ օրենքը պետքա այնքան պարզ լինի, որպեսզի յուրաքանչյուր կարդացող հասկանա, թե սա ումա վերաբերվում։ Այս նորմը այնպես, նորմերն այնպեսին են, որ կուզես 1000 անգամ ընթերցի, չես հասկանում, թե ումա դա վերաբերվում։ Ենթադրություններն ենք մենք արդարադատության նախարարիալ, չգիտեմ, պատգամավորների, պաշտոնյաների ենթադրություններն ենք հիմա լսում, որ սա վերաբերվում է քրեական հեղինակությունների, գողերի եւ այլն եւ այլն։ Այսպես չի լինում, բացի դրանից անձը չի կարող արարք չկատարելով քրեական պատասխանատվության ենթարկվի, սա չի լինում ընդհանրապես, եւ սա իրավաբանություն չի, եւ սա իրավական պետությունում անընդունելի է։ Եվ վերջին հաշվով այդ քրեական ենթամշակույթի դեմ այդպես չեմ պայքարում։ Պայքարելու ուրիշ ձևեր կան։ Մենք հիմա տեսնում ենք, հա, այդ պայքարը, այսպես ասած, ինչպես է տարվում։ Հանցագործությամբ, հանցագործությունների դեմ չեմ պայքարում, եթե իրեն գտնում եմ, որ այդ անձինք հանցագործությունն են կատարում, որովհետև հիմա համատարած անձինք տարվում են ապորինի։ Ապորինի տարվում են, բռնություն է գործադրվում նրանց նկատմամբ, նվաստացուցիչ վերաբերմունք է, մենք տեսնում ենք, հա, որ անդադ ու իմ համար ամենացավալն է, որ վարչապետը նույնիսկ այդ վիդեոները հրապարակեց, թե ոնց են անձանց ուղակի գալիս գցում գետնին։ Իդե Պերեբունի պլազայի դեպքի հետ կապված ինչու այդպես։ Ես էլ դրան էլ իհարկե կանդրադառնամ, որ այս ամենի հետևանքով փոխարենը վարչապետը հասկանա, որ սա հանցագործություն է կատարում եւ որպես անընդունելի դա դիտարկի։ Ինքն ասում է, այսպես պետք է մենք պայքարենք քրեական հեղինակությունների դեմ, սա անընդունելի է պետության համար։ Հիմա ինչ վերաբերվում է Տերեբունի պլազայի այդ կրակոցներին։ Նու լավ է, որ բանակցեցին, լավ է, որ այդ բանակցությունները լավ արդյունք տվեցին, բայց հիմա ասենք սովորական քաղաքացին ինչ է տեսնում, հա։ Տեսնում է, որ անձը գալիս է կրակում, պատանդա վերցնում, հա, անցագործություն, լուրջ անցագործություններ է կատարում։ Իրան
բերում են, ուղեկցում են, նստասում են ավտոմեքենան, ձեռնաշխտան նույնիսկ ձեռքը չեն գցում։ Պայմանավորված են եղել այդպես։ Ու տանում են իրան, իսկ անձին, ովքեր ոչ մի բան չեն անել, իրանց քանի որ ասել են պարկացրեք ասֆալտներին, գնում են առավոտից գիշեր, վերցնում են, պարկացում են ասֆալտներին, տանում են 3 ժամ պահում են, հետո ասում են դե գնացեք, մենք բան չունենք։ Այսինքն սա անընդունելի է։ Դրա համար հիմա անձավորությունը Հայաստանի Հանրապետությունում կտրուկ աճել է։ Կտրուկ աճել է, մենք հասել ենք նրան, որ արդեն մարդիկ մտնում են պատանդը վերցնում, կրակում են եւ այլն։ Այդ ինչի՞ց է գայս, որովհետեւ ոստիկանությունը ոչ թե իր գործառույթով զբաղված, այլ վարչապետի հրահանգն է կատարում մարդկանց ասֆալտներին փռելու։ Ոչինչի համար ընդվորում, ոչինչ։ Իդեպ ազգային ժողովը հավանություն տվեց նաեւ ոստիկանությանը գաղտնի լսելու իրավունք տալու վերաբերյալ օրենսդրական նախաձեռնությանը, սա ինչպես է գնահատում, ճիշտ է արդյոք այդ գործառույթները նաեւ ոստիկանությանը տալ։ Ես նրան եմ շատ բացասական վերաբերվում, ուղղակի հակիրճ լինելու համար ասեմ, որ բնականաբար նախկինում էլ ոստիկանությունը որոշակի գործառույթներ ուներ այս կապակցությամբ, սակայն ազգային անվտանգության ծառայությունն էր, որ հիմնականում այդ գործառույթը իրականացնում է։ Ինչու՞, որովհետև վերջին հաշվով սա լուրջ միջամտություն է, լուրջ միջամտություն է գաղտնասում, եւ մենք պետք է հասկանանք, որ հենց այդ դրանով էլ պայմանավորված էր, որ այն մարմնի վրա են դրել, որը հնարավորինս, որպեսի հնարավորինս այդ միջամտությունները ապօրինի չլինեն եւ այլն, եւ չօգտագործվեն այդ ինֆորմացիան։ Արդյոք մենք այսօր ունենք այն ոստիկանությունը, որը մենք կարող ենք վստահել եւ ասել, որ այդ միջամտությունները չեն լինելու ապօրինի, այն ոստիկանությունը, որի մասին մենք հիմա խոսում ենք, թե ինչ ապօրինություններ կարող ունենի, մենք կարող ենք վստահել, որ իրանք այդ գաղտնի ինֆորմացիան այնպես են պահելու, որպեսզի այդ միջամտությունները այդքան խորը չլինեն։ Բնականաբար կառավարությունն էլ էր կարծես դեմ այս որոշմանը, որտեղ ասես մեկ այլ առանձին կառույց պետք է ստեղծվի, որը պետք է զբաղվի գաղտնալուսումներով, սա ինչպես է։ Այսպես որոշեցին, որ պետք է լինի այնպես, ինչպես իրանք ցանկացել են, ոստիկանությանն էլ պետք է տան։ Այսինքն ես հասկացել եմ, որ հիմա օրենքներն ընդունելուց չեն էլ խորանում, իրանք անհրաժեշտ է այդ օրենքը ընդունել։ Իրանք ընդունում են, դա քանի հոգու իրավունք կխախտի, չի խախտի, քանի իրավունք կխախտի կամ չի խախտի, այս ամեն ինչը հաշվի չի առնվում։ Այսօր Հրայր Թովմասյանը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ ինքը քնչական մարմիններից պահանջել է տեսաձայնագրել իր նկատմամբ տեղի ունեցող բոլոր գործընթացները, վստահեցնելով, որ հետագայում դրանք նոր քրեական գործերի հիմք են դառնալու։ Առհասարակ նախադեպ կա տեսաձայնագրելու կամ տեսաձայնագրություն արգելելու։ Տեսաձայնագրելու քնչական գործողությունները, քնչական գործողությունները տեսաձայնագրելու համար քրեական դատավարության ռեժիմը հատուկ կարգ է սահմանում, որ տեսաձայնագրվում է եւ տեսաձայնագրությունը կցվում է այդ արձանագրության դրա անխախտելի մասն է կազմում։ Իհարկե եղել են դեպքեր, երբ որ փաստաբանները իրենք են ցանկացել տեսաձայնագրել եւ արգելքներ եղել են, սակայն իմ պրակտիկայում չի եղել այդպիսի բան, եթե նման ցանկություն ունեցել ենք, դա արել ենք, եւ առավելևս այս իրավիճակում իրանք էլ պետք է շահագրգիռ լինեն, եթե իրանք գտնում են, որ իրանք անօրինականություն չեն անում, իրանք պետք է տեսաձայնագրություններն անեն։ Չնայած իրանք էլ են հասկանում, որ իրանք ապօրինի գործողություն են կատարում եւ բնականաբար շահագրգիռել չէին լինի դա անելու, այդուհանդերձ բնականաբար ես գտնում եմ, որ եթե պաշտպանական կողմը գտնում է, որ տեսաձայնագրությունը պետք է կատարվի, ապա քնչական քննիչները ինչու պետք է դարձնեն։ Այսինքն դա, եթե խոսքը գնում է իրավական պետության, հա, մասին, որտեղ դու արգելում ես միայն մի դեպքում, եթե դու ապօրինություն ես անում։ Եվ ամփոփելով մեր զրույցը, երբևէ կմտածեք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ դուք նման կոշտ հայտարություններ կանեք եւ կասեք, որ փաստաբանական գործունեությունը Հայաստանում վտանգված է։ Անկեղծ ասեմ, չէի սպասի, չնայած ցանկացած դեպքում իմ ամբողջ պրակտիկայի ընթացքում ես միշտ եմ պայքարել իշխանությունների դեմ, բայց չէի սպասի, միգուցե որ քննադատական խոսք կլիներ յուրաքանչյուր իշխանության օրոքել, կարող է դա այդպես լինել, այսինքն, բայց որ կարող է այսպիսի աննախադեպ իրավիճակներ լինեն, երբ որ ես հայտարարեի, որ այս իշխանությունների օրոք շատ ավելի վատ է իրավիճակը, քան նախկին իշխանությունների, բնականաբար չէի սպասում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ 168 TV-ի եթերում ռիվյուներ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք փաստաբան Լուսինե Սահակյանի հետ։ Հետևեք մեր հետագա թողարկումներին։